Բարձր սիրելի հայրենակիցներ, մինչ վերջին շաբաթներին մենք ավելի մեծ ուշադրություն ենք դարձնում հանրայնորեն մի շարք աղմկահարույց քրեական գործերի, քաղաքական իրադարձությունների և ազգային ժողովում տեղի ունեցող պրոցեսներին, կորոնավիրուսի համավարակի համաճարակի իմաստով ցավոք սրտի նոր հակառակ ռեկորդներ ենք սահմանում և ցավոք սրտի այսօր Հայաստանի Հանրապետությունը 1 միլիոն բնակչի ընկնող վարակվածների թվով և ամենօրյա նոր վարակների թվով առաջատար տեղ է զբաղեցնում աշխարհում։ Սա մեծ պրոբլեմ է մեզ համար, բոլորիս համար, բայց կա մեկ շատ ավելի կամ կարևոր պրոբլեմ, որից մեր կարծիքով բխում է այս երկրորդ պրոբլեմը, այս իրավիճակի գիտակցումը և տրամադրությունը Հայաստանի Հանրապետությունում չկա, որովհետև հիմա այս պայմաններում մեր երկրում պետք է լիներ մի իրավիճակ, երբ որ մեր երկրի 3 միլիոն բնակչությունը ամբողջությամբ ամենօրյա ռեժիմով պայքարում է համավարակի դեմ, բայց ցավոք սրտի մենք այդպիսի իրավիճակ դեռևս չունենք, ընդհակառակը շարունակում է ապակի տեղեկատվության տարածումը կորոնավիրուսի վերաբերյալ, շարունակում է շատ դեպքերում շարունակում է կյանքը իր բնականոն հունով ընթանալ, ինչին մենք իհարկե դեմ չենք, բայց մենք կարծում ենք, որ այո, Հայաստանում կյանքը բնականոն հունով պետք է ընթանա, զարգանա, սակայն հակահամաճարակային կանոնների խստիվ պահպանմամբ։ Մենք այսօր պարետատանը քննարկել ենք և եկել ենք եզրակայության, որ չունենք այլ ընտրանք պարզապես, և առաջիկայում մենք պետք է գնանք հակահամաճարակային կանոնների խստացման։ Եվ քանի դեռ մենք այս թվերի փոփոխություն չունենք, քանի դեռ հակառակ դինամիկան չենք արձանագրել, մենք պետք է գնանք խստացման կանոններով, ընդ որում այդ խստացումների փաթեթը կարող է ամենատարբեր ուղղությունները ունենալ։ Ըստ էության ես կարող եմ արձանագրել, որ մեր մոտ հակահամաճարակային կանոնների խախտման դեպքերը առավել ցայտուն արտահայտություններ են ստանում, և գիտեք երևի, որ արդեն իսկ ունենք նաև քրեական գործ հակահամաճարակային կանոնի խախտման առիթով, երբ դրական ախտորոշման քաղաքացին որոշել է տաքսի վարելով զբաղվել և իրավապահները արձանագրել են և քրեական գործ են հարուցել այդ փաստի կապակցությամբ։ Մենք այսօր արձանագրել ենք, որ նաև վարչական իրավախախտումների ընթացակարգերով մոտենում է այն ժամկետը, երբ դիմակ կրելու կանոնները խախտելու համար արձանագրված տուգանքները պետք է սկսեն նաև բռնագանձվել, և մենք քննարկում ենք նաև օրենսդրական այնպիսի փոփոխություններ մտցնելը, որը տուգանքի նշանակումից միջև գանձելու պահը առավել կարճ ժամանակահատված կվերցնի, առավել կարճ կտևի։ Մենք էլի եմ ասում, այս միջոցներին գնում ենք ոչ թե մեր սիրելի հայրենակիցներին տուգանելու համար, քավլիցի, մեր խնդիրը չէ որևէ մեկին տուգանելը, մենք պարզապես ուզում ենք ասել, որ մեզնից յուրաքանչյուրը ունի չտուգանվելու շանս, չտուգանվելու հնարավորություն և նույնիսկ չտուգանվելու երաշխիք, և այդ երաշխիքը հակահամաճարակային կանոնների պահպանումն է։ Բայց ուզում եմ նաև ընդգծել, որ մասնավորապես դիմակների մասով մեզնից շատերը դեռ ընկալում են դա որպես չվարակվելու միջոց, և այդ տրամաբանության մեջ նրանց իրենց անփութությունը կամ կանոններին չհետևելը փորձում են ներկայացնել որպես անձը ինքը իր նկատմամբ ցուցաբերած անփութություն։ Իհարկե այս գործոնը կա, բայց ուզում եմ ասել, որ դիմակները ավելի շատ ոչ թե մեզ են պաշտպանում, դիմակները ավելի շատ պաշտպանում են մեր դիմացիներին, այսինքն դիմակը առավել կարևոր երաշխիք է չվարակելու, քան թե չվարակվելու համար։ Եվ հետևաբար, եթե բոլորը կրում են դիմակներ, բոլորը երաշխավորում են դիմացինին իրենից չվարակվել, և այս է պատճառը, որ մենք կարծում ենք, որ համատարած և ամենուր դիմակը պետք է կրվի, որովհետև երկու անցորդ իրար կողքով անցնելիս կարող են մեկը վարակված լինի և մյուսին
կարող է ուղակի վարակվել։ Ես էլի ուզում եմ ընդգծել, որ մենք համաշխարհային մակարդակով հակառեկորդներ ենք սահմանում, սիրելի հայրենակիցներ, եւ իհարկե ես հիմա էլի մի բան ունեի ասելու այդ կապակցությամբ, բայց քանի որ հարցերը վերաբերվում են, հարցերից մեկը վերաբերվում է մեր հակամաճարակային միջոցների էֆեկտիվությանը, ես այդ հարցին կանդրադառնամ, այդ հարցին պատասխանելիս, այժմ ես ուզում եմ խոսքը փոխանցել Անտարես հրատարակության տնօրեն Արմեն Մարտիրոսյանին, ում հայրը Ալեքսիս Մարտիրոսյանը հունիսի 19-ին 77 տարեկան հասակում մահացել է կորոնավիրուսից։ Պարոն Մարտիրոսյան, թույլ տվեք ցավակցություն հայտնել ձեր ընտանիքում տեղի ունեցած դժբախտության կապակցությամբ եւ բոլոր այն ընտանիքներին, որտեղ կորոնավիրուսից մահվան դեպքի արձանագրվել։ Համեցեք ձեր խոսքը։ Հարգելի հայաստանցիներ, շաբաթներ առաջ կորոնավիրուսով վարակվեց գրեթե իմ ամբողջ ընտանիքը, հայրս Աքիլես Մարտիրոսյանը, մայրս, եղբայրս, երեխաներիս մայրը, դուստրս, զոքանչս, մյուս եղբորս ընտանիքը, անգամ իրենց փոքր հասակի դուստրը։ Եղբայրս այս պահին գտնվում է հիվանդանոցում, երեխաներիս մայրը նոր է դուրս գրվել հիվանդանոցից, մյուս հարազատներս բուժում են ստանում տանը։ Ինքս ծնողներիս հետ չեմ շփվել 4.5 ամիս ավել միգուցե, սակայն չեմ կարողացել ապահովել, որպիսի նաև այլ անձինք չշփվեն իրենց հետ, եւ պաստորեն է իմ չապահովելը բերել է նրան, որ մերոնք շփվել են այլ անձանց հետ, այլ վարակակիրների հետ եւ հիվանդացել առանց պահպանելու բոլոր կանոնները, որի մասին անընդհատ խոսում ենք, պահպանել հեռավորություն, կրել դիմակ եւ ձեռքերը բարբերաբար օճառով լվալ։ Իմ օրինակը եւս մեկ անգամ փաստում է, որ անգամ եթե մենք անձամբ պահպանում ենք սահմանված կանոնները, դրանով դեռ խնդիրը չենք լուծում, քանի դեռ հանդուրժում ենք այն մարդկանց, ովքեր դա չեն պահպանում։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ասում են, որ կորոնավիրուս չկա կամ կորոնավիրուսը անվտանգ է, նույնն է, թե ասեն, որ ապրիլյան պատերազմին հարձակվող ադրբեջանական զինվորը անվտանգ է, կամ ադրբեջանական դրոնը կամ հրթիռը անվտանգ է։ Սիրելի հայրենակիցներ, մի կրկնեք իմ սխալը, թույլ մի տվեք, որ ձեր հարազատները առանց, նորից կրկնում եմ, առանց հեռավորությունը պահպանելու, առանց դիմակ կրելու և առանց ձեռքերը բարբերաբար օճառով և ալկոհոլով մշակելու շփվեն իրար հետ։ Շնորհակալ եմ, այժմ ուզում եմ խոսքը փոխանցել Սուրբ Գրիգոր Լուսավորից բժշկական կենտրոնի ընդունարանի տնօրեն, անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ Կարեն Տոնոյանին, մինչ ձեզ ձայն տալը, պարոն Տոնը, գիտեք, Հայաստանում դեռևս կա այսպիսի ընկալում, որ համաճարակի դեմ պայքարում է և պիտի պայքարի առողջապահական համակարգը։ Սա իրականում սխալ և թյուր ըմբռնում է, որովհետև առողջապահական համակարգը պայքարում է համաճարակի հետևանքների դեմ, այսինքն առողջապահական համակարգի խնդիրը բուժ օգնության կարիք ունեցող քաղաքացիներին բուժելն է։ Համաճարակի դեմ իրական պայքարը տեղի ունենում փողոցներում, իրական պայքարը տեղի ունենում բակերում, իրական պայքարը տեղի ունենում հասարակական տրանսպորտի մեջ, գրասենյակներում, խանութներում, ամենուր, եւ այդ պայքարը պետք է տեղի ունենա առողջապահական համակարգից դուրս, եւ մենք համոզված ենք, որ այդ պայքարը էֆեկտիվ կլինի, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը իր փոքրիկ լուման ներդնի այդ պայքարի մեջ։ Լավ, այսօր Հայաստանում ենթադրենք ամբողջ պետական կառավարման համակարգը 18,000 հոգի է, որից ենթադրենք ոստիկանությունը ամեն օր կարող է X պահի, X թվով, դա գաղտնիք է, չեմ ուզում հրապարակել ոստիկանության թիվը, բայց ոստիկանությունը չի կարող 3 միլիոն մարդու վերահսկել, որովհետև մենք չունենք 3 միլիոն
ոստիկան, մենք չունենք նույնիսկ 300,000 ոստիկան, եւ մենք ոստիկանության ուժերը սահմանափակ են։ Եվ ես էլի մի քիչ նեգատիվ բան համեմատությունն է ստացվում, բայց ես էլի ուզում եմ համեմատել 2018 թվականի իրադարձությունների հետ։ Երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 90%-ը անում էր մի գործողություն, ոստիկանությունը անզոր է այդ գործողության դեմ։ Եվ հիմա նեգատիվ իմաստով այդ ոգով մենք ուղղակի չենք պահպանում հակավաճառական կանոնները, եւ Հայաստանում չկան ռեպրեսիվ մեթոդներ, չկա ռեպրեսիվ մեթոդներ գործարկելու ցանկություն, թերևս նաեւ հնարավորություն, եւ մեր միակ ձևը մնում է կոմունիկացիան, երկխոսությունը, իհարկե նաև վարչական մեթոդների կիրառումը, խստացումը այն մասշտաբներով, ինչ մասշտաբներով դա հնարավոր է։ Եվ մենք գնալու ենք այս ճանապարհով, բայց միևնույնն է, մեր միակ խնդիրը ձեզ, սիրելի հայրենակիցներ, ձեզնից յուրաքանչյուրին այս ուղերձը տեղ հասցնելն է, որովհետև պատկերացրեք, ընդամենը մի մարդ պետք է պահի, մի մարդ պետք է լուծի այդ խնդիրը 3 պարզ կանոններով, եւ այդ մարդը մեզնից յուրաքանչյուրն է։ Եվ կոչ ենք անում ձեզ, կրկին խնդրում եմ, կոչ եմ անում, ոչ թե ինչ-որ բան անել, չտուգանվելու կամ տուգանքի վախից խուսափելու, դիմակը ծնոտի տակ պահել, ոստիկան տեսնելիս բարձրացնել, հետո ոստիկանի անցնելիս իջեցնել, որովհետև տվյալ դեպքում դուք ինքներդ այդ գործառույթը, մեզնից յուրաքանչյուր այդ գործառույթը պետք է կատարի, եւ մեր այսօրվա թվերը ցույց են տալիս, որ մենք չենք կատարում։ Այո, ես էլ եմ վարակվել, իմ ընտանիքին էլ եմ վարակել, այսօր ես ու մեր ուղերձը է դա։ Այո, մենք ինչ-որ սխալ արել ենք, երևի կազմակերպչական կառավարման մակարդակի սխալներ էլ ենք արել, եւ մենք գնում ենք այդ սխալները ուղղելու ճանապարհով, բայց ամեն մեկս պետք է մեր սխալը ուղենք։ Ամեն մեկս եկեք մեր սխալը ուղենք, հանուն մեր պետության, հանուն մեր երկրի, հանուն մեր ժողովրդի։ Պարոն Տոնոյան, խնդրեմ ձեր խոսքը։ Սիրելի հայրենակիցներ, ես Սուրբ Գրիգոր Լուսարժ բժշկական կենտրոնում աշխատում եմ վերապրոֆիլավորումից հենց առաջին օրվանից կորոնավիրուսի դեմ։ Շատ դժվար էր սկզբնական շրջանում, անծանոթ հիվանդություն, չգիտեինք ինչպես պայքարել հիվանդության դեմ։ Փորձում էինք կարդալ, փորձում էինք ծանոթանալ, ճանաչել հիվանդությանը, իմանալ նրա վտանգավոր և թույլ կողմերը։ Սակայն առաջին հիվանդին տեսնելուց կարծես խուճապի մատնվեցինք։ Փորձեցինք մեզ հավաքել, բայց հիվանդությունը շատ դաժան է։ Սիրելի հայրենակիցներ, հիվանդությունը ինչքան արագ կարողանում է տարածվել, այնքան արագ կարողանում է վնաս հասցնել հիվանդների առողջությանը։ Ժամերի ընթացքում իր ոտքով հիվանդանոց եկած հիվանդը կարող է շատ ծանր առողջական խնդիրներ ունենալ։ Շատ դժվար էր, եւ այդպիսի մի դժվար օր ես նույնպես վարակվեցի, ունեցա ախտանիշներ։ Տեստս եղավ դրական, շատ էի ընկճվել, բայց ընկճվել էի ինձ զգալով դասալիկ։ Իմ ընկերները մարտի դաշտում կռվում էին, իսկ ես պալատում էի, բայց ես նաև գիտակցում էի, որ ես իրենց համար եմ վտանգավոր։ Իմ այնտեղ գտնվելը վտանգա իրենց առողջությանը եւ վարակելու առումով։ Ապաքինվեցի, հաղթարեցի հիվանդությունը, բայց ես ինձ հաղթած չեմ զգում։ Ես կհաղթեմ այն ժամանակ, երբ մեր երկրում գեթ 1 հիվանդ չի լինի կորոնավիրուսով։ Այս հիվանդությունը խաղ եւ հումոր չէ։ Սոցցանցերում շոուներ անելու թեմա չէ։ Այս հիվանդությունը ընտանիքները դժբախտացնում, ամբողջ ընտանիքներ։ Խնդրում եմ ձեզ, պայքարեք այս հիվանդության դեմ, մի բաժանվեք խմբերի, եղեք մեկ ամբողջ ամուր բռունցք, ինչպես մեր զինվորներն են կանգնած սահմանին, մեկ ամբողջ բռունցքի նման, և պայքարում թշնամու դեմ։ Այդպես էլ մենք ժողովրդով մեր հետ բժիշկների պետք է պայքարենք, պայքարենք և հաղթենք այս դաժան պատերազմում։ Խնդրում եմ, կրեք դիմակներ, ճիշտ կրեք դիմակներ, դրանից շատ բան է կախված ձեր ծնողների, ձեր մեծերի, ձեր երեխաների ապագան։ Մենք դեռ չգիտենք մեր երեխաները, որոնք այժմ թեթև են հիվանդանում, վաղը ինչ կլինի նրանց հետ։ Խնդրում եմ, ախտահանեք ձեր ձեռքերը, հաճախակի, օրը 1000 անգամ, միլիոն անգամ, ինչքան հնարավոր է, ախտահանեք ձեռքերը, կրեք դիմակներ և պաշտպանեք ձեզ, ձեր ընտանիքին, մեր մեծերին, մեր փոքրերին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։
Շնորհակալ եմ Պանտոնյան, այժմ հարցերը։ Արմենիա հերոստանգերությունից Նաերի Մուրադյանը հարցնում է. Պարոն Վարչապետ, հայտնի է, որ օրենսդրական փաթեթ է մշակում արտակարգ դրության պայմաններում առողջապահական համակարգի կենտրոնացված կառավարում ունենալու համար, եւ այն հաջորդ շաբաթ ուղարկվելու է ազգային ժողով։ Կարող եք ասել, որ դեպքերում են բժշկական կենտրոններում ժամանակավոր տնօրեններ նշանակվելու եւ արդյոք հեշտ կլինի գտնել կառավարիչների, հաշվի առնելով, որ հանրապետությունում այդքան շատ որակյալ մասնագետներ չկան, եւ ըստ ձեզ այս որոշումը որքանով կնվազեցնի կորոնավիրուսով վարակվածների թիվը Հայաստանում։ Շնորհակալություն։ Ես ասեմ, որ հիմա այդպիսի գործողությունների կարիք չկա, որովհետեւ մեր բոլոր բժշկական կենտրոնները շատ ակտիվ համագործակցում են առողջապահության հետ, նախարարության հետ, կառավարության հետ եւ բարձր մակարդակով իրականացնում են իրենց գործառույթները։ Պարզապես, երբ կոնկրետ իրավիճակ է ծագում եւ մասնագետները ուսումնասիրում են կառուցակարգերը, ընթացակարգերը, փորձում են իհայտ բերել զույտ օրենսդրական այն բացերը, որոնք կարող են գոյություն ունենալ տեսականորեն կարող են գոյություն ունենալ իրավիճակներում, եւ այդ փոփոխությունը ընդամենը օրենսդրական մեխանիզմը ամբողջացնելու նպատակ ունի, եւ մենք այսօր չունենք այդպիսի որևէ կոնկրետ իրավիճակ, որում այսօր մինչեւ այս պահն էլ չենք ունեցել, եւ որ այդ գործիքը կիրառելու անհրաժեշտություն կունենալ։ Այստեղ ընդամենը օրենսդրությունը եւ օրենսդրական մեխանիզմները կատարելագործելու մասին է։ Շնորհակալություն։ Հայաստանի հանրային ռադիոյից Հասմիկ Դիլանյանը հարցնում է. Առողջապահության համաշխարհային կազմակերպության եվրոպական տարածաշրջանի բյուրոյի տնօրեն Հանս Կլուգեն հայտարարել է, որ կազմակերպությունը մտահոգված է Եվրոպայում կորոնավիրուսի ակտիվ տարածման դինամիկայով և կարծում է, որ նոր ակտիվացումը պայմանավորված է կարանտինային սահմանափակումների մեղմացմամբ։ Կլուգեի խոսքով Եվրոպայի 11 երկրներում, այդ թվում Հայաստանում, վիրուսի տարածման ցուցանիշներն այնքան մտահոգիչ են, որ եթե անհապաղ պատասխան քայլեր չձեռնարկվեն, առողջապահական համակարգերը կարող են կանգնել կոլապսի առջև։ Արդյոք Հայաստանում համավարակի դեմ պայքարի մեթոդներն արդյունավետ են, ու որն է պայքարի ռազմավարության հաջորդ քայլը։ Գիտեք, նախ ուզում եմ ասել, որ իհարկե այդ տեքստի մի շատ մեծ բաժինը ես ինքս եմ ասել դեռևս մի ամիս առաջ, բայց այստեղ մենք պետք է արձանագրենք հետևյալը, որ մենք միշտ ունենք տնտեսական եւ առողջապահական խնդիրների եւ սոցիալական խնդիրների մեջ ճիշտ բալանս պահելու անհրաժեշտությունը։ Ես նշել եմ, որ ապրիլին մեր երկրում 70,000 աշխատատեղ փակվել է, և մեզ համար ակնհայտ էր, որ եթե այդ ռեժիմը շարունակվի, մենք կարող ենք իսկապես սոցիալական կոլապսի առաջ կանգնել, և մեզ համար ակնհայտ էր, որ մենք պետք է մաքսիմալը անենք կորոնավիրուսի հետ համատեղ ապրելու հմտություն ձեռք բերելու համար։ Երկու ինչ վերաբերում է կանոններին, երկու օր առաջ այցելել էր առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչը, և ես փորձեցի նրանց գնահատականը լսել մեր կողմից ձեռնարկված կանոնների մասին, և ըստ էության մենք արձանագրեցինք հետևյալը, որ կանոնները գոնե հիմա ունիվերսալ են, խնդիրը կանոնների պահպանման որակի մեջ է, և նույնիսկ, այսինքն, մեզ ոչ մի նոր ռեկոմենդացիա չի տրվել, ռեկոմենդացիաները ճշգրիտ նույնն են՝ դիմակ, սոցիալական հեռավորություն և ձեռքերի ախտահանում։ Եվ նույնիսկ առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչը այսպիսի արտահայտություն արեց, ասեց, որ այս պահին ցավոք սրտի մենք չունենք պատվաստանյութ, և հայտնի չի, թե մենք երբ կունենանք պատվաստանյութ, մինչև չկա իրական արդյունավետություն ապացուցած պատվաստանյութ, պատվաստանյութը մնում է սա, նկատի ունենալով դիմակը, ուրիշ տարբերակ չկա։ Ես նկատի ունեմ զուտ կանոնների առումով, մենք այսօր ունենք այն կանոնները, որ պետք է ունենանք, խնդիրը այդ կանոնների պահպանման որակի մեջ է, և այդ կանոնների համատարած, համընդհանուր և աներկբա պահպանումը ապահովելու և այդ նպատակին հասնելու մեջ է։ Այո, այսօր մենք դա չենք կարողանում, և խնդիրը հետևյալն է, երբ որ մենք, ես փողոցում տեսնում եմ մարդ, որ առանց դիմակի քայլում է, դա էտեղ է պրոբլեմը, և մենք պետք է հասկանանք, թե ինչպես այդ քաղաքացուն, այդ մարդուն խնդրենք
անհրաժեշտության դեպքում պարտադրենք, որպեսզի նա գրի դիմակ։ Սա է մեր խնդիրը։ Այսօր մենք մեծագույն պրոբլեմը մեր բակերն են և բակային տարածքները։ Այսօր մեր մեծագույն պրոբլեմը թաղումներն են, հոգեհանգստյան արարողությունները։ Եվ մենք այստեղ պետք է յուրաքանչյուր մարդով ներգրաված այս պրոցեսի մեջ անհատական վարքագծի փոփոխություն պետք է տեղի ունենա։ Այո, կառավարությունը պետք է բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկի դա անելու համար։ Մեր ռազմավարությունը հետևյալն է, որ մենք պետք է մաքսիմալ բարձր որակով կարողանան կորոնավիրուսի հետ համատեղ ապրել, կանոնների համընդհանուր պահպանման, բայց մենք երբեք չենք բացառել, որ կարող է գալ մի իրավիճակ, երբ որ մենք նորից գնանք համընդհանուր սահմանափակումների, հասկանալով, որ դա կարող է ջարդել մեր տնտեսության ողնաշարը, բայց մարդկանց կյանքերը փրկելու այլ տարբերակ պարզապես չլինի։ Եվ ես էլի ուզում եմ հույս ունենալ և կոչ անել, որպեսզի մենք այս պահից սկսած, դա շուտ պետք է անենք, բայց համատարած դարձնենք հակահամաճարակային կանոնների պահպանումը։ Մեզնից յուրաքանչյուրը ինքը դառնա այս հակահամաճարակային շարժման ակտիվիստ, ուրիշներին ոչ միայն ինքը պահպանեց կանոնները, այլև ուրիշներին քաջալերի, ուրիշներին հորդորի, ուրիշների շրջանում քարոշչություն տանի, անհրաժեշտության դեպքում դիտողություն անի, անհրաժեշտության դեպքում ամոթանք տա, որպեսզի մենք բոլորս կարողանանք այս իրավիճակը հաղթահարել։ Իհարկե ոստիկանությունը պետք է վարչական մեթոդներ կիրառի, տեսչական մարմինները պետք է վարչական մեթոդներ կիրառեն, պետական կառավարման մարմինները պետք է վարչական մեթոդներ կիրառեն, այնտեղ որտեղ այդ լիազորությունը ունեն, բայց այս ամենի նպատակը էլ եմ ասում, ոչ թե մարդկանց նեղություն տալն է, այլ ընդհակառակը մարդկանց վարքագծի մեջ փոփոխություն մտցնելը, որովհետև սա է միակ ճանապարհը այս ճգնաժամը, կորոնավիրուսային ճգնաժամը հաղթահարելու։ Շնորհակալություն, կրեք դիմակ, պահպանեք հակահամաճարակային կանոնները։